Հալելույա! Աստծո զորն է, թող Աստված օրհնի ձեր օրը։ Եկեք այսօր միասին ողջ փառավարությունը տանք մեր Տիրոջը, որտեղ նա արժանի է։ Ամեն, նա է ստեղծել այս օրը, նա է ստեղծել մեզ ամենիս ու արժանի է ողջ փառքի։ Եկեք աղոթքով տանք Տիրոջ առջև, օրհնենք տանք ամեն բան Աստծո ձեռքերի մեջ։ Իմ երկնային Տեր, շնորհակալ եմ քեզանից, խնդրում եմ Տեր, որպեսզի պաշտպանությունը լինի այսօր մեր հայ ազգի վրա, ամեն մեկիս վրա, թող հույդ քո լույսը լուսավորվի Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Thank you.
մեր Տեր Հիսուս Քրիստոսի սիրով երեք օգնված եւ այսօրվա խոսքը որ դրված է այն խոսքը որ ինձ սրտի մեջ
Ես խնդրում եմ ամեն մեկի համար, որ ունի կարիք այսօր, թող Տեր իմ Աստված այսօր կանգնի Տեր, կանգնի այդ հիվանդությունը, կանգնի Իսուսի անունով. Դու ասել ես Տեր, Աստծո հավատ ունեցեք և ինչ որ ասեք կլինի, և քանի որ մենք քո զավակներն ենք և Տեր քեզանից ընտրված ծառաներն ենք քո Տեր, մենք ասում ենք այս հիվանդությանը Հիսուս Քրիստոսի անունով կանգնի և այլևս մի տարածուի մեր երկրում։ Հալելույա, ամեն, փակ Հիսուսին սիրելիներս, փակ Տիրոջը այսօրվա համար, քեզ համար, որտեղ այսօր օրն է, այսօր օրն է, որ մենք մեր սրտեր ամբողջությամբ բացենք Տիրոջ համար և երկը պակենք նրան, հալելույա, Տեր օրհնի ձեզ, փակ Տիրոջը, գիտեք սիրելիներս, շատ անսովոր է դառել ինձ համար, հալելույա, այս ուղիղ եթերները, որտեղ մենք կարիք ունենք միմյանց հետ շփվելու, հալելույա, և ես էլ շատ մեծ կարիք ունեմ մարդկանց հետ շփվելու, և փառք Իսուսին, որ նա ճանապարհներ է բացում, որ մենք երբեք չկանգնենք, այլ միշտ լինենք մարդկանց մեջ, հալելույա, աղոթենք և չդադարենք աղոթելուց, որտեղ Աստծո խոսքը մեզ առաջնորդում է դրան, որ մենք անդադար աղոթենք, և հավատացեք, որ մենք անդադար աղոթում ենք ձեզ համար, երկրի համար, անդադար աղոթում ենք այն մարդկանց համար, ովքեր որ այսօր կարիք ունեն, հալելույա, և մենք հավատում ենք, որ այսօր մեր ձայնը Աստված լսում է, հալելույա, և մենք կտեսնենք այն հրաշքները, մենք կտեսնենք այն նշանները, որ Տերը կուղարկի մեր երկրի համար, որ ամեն բան կկանգնի, ամեն չար բան կկանգնի, որտեղ այսօր մեր ամբողջ ազգը, ամբողջ եկեղեցիները իրենց ձայն են բարձրացնում դեպի երկինք, որպեսզի մենք չթուլանանք, այլ լինենք ուժեղ, լինենք հավատքով լցված, լինենք սիրո մեջ, սիրելիներս խնդրում եմ ձեզ, որ դուք միայն ձեր անձերի համար չմտածեք, այլ մտածեք ձեր ընկերների, ձեր բարեկամների, ձեր մտերիմների համար էլ, հալելույա, եթե դու հավատում ես Աստծուն, ապա դու կարող ես այսօր կանգնել մարդկանց համար, կարող ես կանգնել աղոթքով, եթե դու ունես հնարավորություն այսօր, եթե քո տան մեջ կա ուտելիք և դու տեսնում ես որպեսի, որ քո կողքինը սոված է, որ ինչ-որ մեկը կարգի մեջ է, խնդրում եմ, չխստացնես քո սիրտը, չխստացնես քո սիրտը, այլ եթե ունես երկուսը, կիսվիր մյուսի հետ, հալելույա, և Աստված կտեսնի, և Աստված կօրհնի քո ամեն մի քայլը, հալելույա, փառք Հիսուսին, սիրելիներս, այսօր ես ունեմ խոսք Տիրոջից տրված, և այդ խոսքը ուզում եմ կիսվեմ քո հետ, հալելույա, որտեվ շատ տարիներ կան, մենք կարոզել ենք, հալելույա, այն ամենի մասին, ինչ որ Տերը արել է, բայց այսօր ժամանակն է, որ այն մեր կարոզները, որ մենք կարոզել ենք, իրականություն դառնա, մեր հավատքը այսօր պետք է տեսանելի լինի, որովհետև մենք հավատում ենք, և հավատքը առանց գործերի մեռածա, և այն գործերը, որ Տիրոջ համար մենք արել ենք, հալելույա, ես հավատում եմ, որ այսօր այն ամեն ինչ, որ մենք անենք ժամանակին, ինչին հավատացնենք, այսօր դրա պատասխանը Աստված կտա, հալելույա, եկել է ժամանակը, որ մենք կանգնենք Տիրոջ մեջ, Տիրոջ խոսքի մեջ, և երբեք չկանգնենք, այլ ամեն ժամանակ քայլենք Տիրոջ հետ և նրա խոսքը տարածենք, հալելույա, որտեղ Աստված ունի խոսք մեզ համար, փառք Հիսուսին, հալելույա, ես ուզում եմ կարդամ Առակած գրքից, հալելույա, Առակած 19-րդ գլուխ, հալելույա, փառք Հիսուսին, և 16-րդ խոսքում ասում է, փառք Աստծո, պատվիրանքը պահողը իր հոգին է պահում, հալելույա, սիրելիներս, եթե դու այսօր պահում ես Աստծո պատվիրանքը, ապա այսօր դու քո հոգին ես պահում, փառք Հիսուսին, և ասում է խոսքը, նրա ճանապարհները անարգողը կմեռնի, և այսօր մենք իրավունք չունենք անարգելու այն ամեն ինչ, որ Աստված անում է, մենք իրավունք չունենք չլսելու, մենք իրավունք չունենք այն ամենահանելու ինչ, որ այսօր աշխարհն անում, մենք վախենալու իրավունք չունենք, որտեղ Տիրոջ սերը լցված է մեր սրտերի մեջ, և սիրո մեջ երբեք վախը չպետք է, հալելույա, որտեղ մենք կանգնած ենք Աստծո սիրո մեջ,
եւ Աստուծո սերը մեզանից հոսում է եւ պետք է հոսի հավիտյան, հալելույա, որպեսզի ամեն մեկը, ով որ տիրոջ է դա, ով որ տիրոջն է վստահում իր ողջ կյանքը, ես խնդրում եմ քեզ այսօր պահես տիրոջ պատվիրանները, հալելույա, եւ ամենամեծ պատվիրաններից մեկը, մեծը դա սերն է, հալելույա, որ մեր սրտերից պետք է չծառի, մեր սրտերի մեջ Աստուծո դրա սերը պետք է չծառի, որտեղ Աստված ինքը սեր է, մեր Տեր Հիսուս Քրիստոս ինքը սեր է, եւ նրա սերը սպրված է ամեն մեկիդ համար, նա դրել այս սերը քո համար, նա կյանք ա դրել քո համար, որպեսզի դու այսօր չվախենաս, հալելույա, եւ ես խնդրում եմ, որ դու երբեք չվախենաս, այլ քանես Տիրոջ հետ միասին, հալելույա, փառք Հիսուսին, եւ մյուս խոսքը առակած, դա 23-րդ խոսքն է, փառք Աստծո, հալելույա, եւ ասում է խորհուրդ լսիր եւ խրատ ընդունիր, խնդրում եմ քեզ, այսօր դու խորհուրդներ լսես Աստծո, այսօր լսես այն խոսքը, որ Տերը ուղարկում է, խորհուրդ լսիր եւ խրատ ընդունիր, որ հետի ժամանակում իմաստուն լինես, փառք Հիսուսին, այսօր Աստծո խորհուրդները քեզ իմաստություն կտան, ճիշտ ձևի վարվելու քո վաղվա օրվա հետ, հալելույա, քո ապագայի հետ, քո կյանքի ընթացքի հետ, ես հավատացած եմ, եթե այսօր դու տիրոջ խորհուրդներով քայլես, եթե դու լինես նրա պատվիրանների մեջ, ապա դու կլինես պաշտպանված, հալելույա, փառք Հիսուսին, որտեղ իմաստունը իր տունը կառուցում է ժայռի վրա, եւ ոչ մի փորձություն, ոչ մի դժվար բան, երբ որ գա քո կյանքի մեջ, նրան քո կյանքի մեջ տեղ չեն ունենա, հալելույա, որտեղ դու խրատ ընդունող ես, դու խրատ ընդունող ես եւ լսող ես Աստծուն, հալելույա, խնդրում եմ քեզ, այսօր խոնարհվիր Տիրոջ առաջ, որտեղ այնքան հիանալի է Տերը եւ նրա այն բարի հայրն է մեր երկնային, որ իր բարի խորհուրդներով ուզում է մեզ այսօր առաջնորդի, որպեսզի մենք դուրս գանք այս փորձությունից եւ լինենք համարձակ, լինենք ուրախ, լինենք այն մարդիկ, որ մարդիկ տեսնեն մեզ մեջ Հիսուսին, եկել է ժամանակը, որ իսկականից մենք լինենք Հիսուսին կրողները, Սուրբ Հոգու սոլությամբ, հալելույա, որ մեր սրտից դուրս գա այդ սերը, դուրս գա Տիրոջ խոսքը եւ մարդիկ տեսնեն այն լույսը, որ Աստված ծագեցրել է, եւ հենց այնպես չէ, երբ որ մենք ասում ենք դուք լույսն եք աշխարհի, դուք աղն եք աշխարհի, եթե աղ անհամանա, ում պետք է լինի, եւ այսօր ես տեսնում եմ, որ շատ մարդկանց աղ պակասել է, խնդրում եմ դու եղի այդ աղը Աստծո, գիտես հետաքրքիր մի բան, աղը ունի ծարավի հատկություն, երբ որ մարդին կա աղ ընդունում, նա ծարավում է, եւ այսօր խոսքն ասում է, ով ծարավներ, եկեք ինձ եւ ես կհագեցնեմ ձեզ, հալելույա, փառք Հիսուսին, դրա համար ամեն Աստծո հավատացող մարդ, նա պետք է ծարավ լինի Աստծո խոսքին, նա պետք է ծարավ լինի Աստծո այն հիասքանչ տեսիտներին, որ Աստված տվել է մեզ, հալելույա, եւ մենք կանգնած ենք այսօր Տիրոջ մեջ, երբեք չենք սասանվի, հալելույա, փառք Հիսուսին, եւ խոսքը, ես ուզում եմ կարդամ 23-րդ խոսքը առակած, հալելույա, Տիրոջ երկյուղը դեպի կյանք է տանում, հալելույա, փառք Հիսուսին, Տիրոջ երկյուղը դեպի կյանք է տանում, հալելույա, եւ մենք այսօր պետք ավելի լծված լինենք, մենք պետք այսօր ավելի Աստծո հետ կապված լինենք, ոչ թե վախենանք աշխարհի այս հիվանդություններից, այն փորձություններից, այլ մեր վախը պետք է լինի առաստված, մենք պետք է դառնանք այն աստվածավախ մարդիկ, այն աստվածապաշտ մարդիկ, ովքեր որ մարդկանց հույս կտան եւ կասեն, որ կամ մեկը, կամ մեկը, ով հոգ է տանում այսօր մեզ համար, փառք Հիսուսին, հալելույա, եւ այսօր օրնա սիրելներս, եւ մենք չենք դադարելու խոսանոց, մենք չենք դադարելու ասելուց, որ միայն նրա մեջ կա կյանք, հալելույա, փառք Հիսուսին, եւ խոսքը ասում է, Տիրոջ երկյուղը դեպի կյանք է տանում, եւ մարդս նրանով կուշտ կպարտքի առանց շարիքի հանդիպելու, փառք Հիսուսին, գիտես սիրելիս, եթե ուզում ես, որ դու ոչ մի չարիքի չհանդիպես, ապա եղիր աստվածավախ մեկը, եղիր աստվածավախ, ունեցիր Աստծոց երկյուղ, հալելույա, եւ դա քեզ կտանի դեպի կյանք, դա կյանք կտա քեզ այսօր, հալելույա, եւ ոչ մի չարիք աստվածավախ մարդկանց կյանքին չի մոտենա Հիսուսի զորավոր անունով, փառք Տիրոջը, եւ գիտեք սիրելիս, այսօր շատ կարեւոր է, որպեսզի մենք լինենք աղոթքների մեջ, մենք լինենք Աստծո խոսքի մեջ, մեր ծնկերը միշտ լինեն գետնին կպած, գետնին կպած, որ Աստված տեսնի, որ մենք խոնարհում ենք իր առաջ,
ես խնդրում եմ քեզ, մենք ունենալու ենք ծոմի աղոտ, մենք վերցնելու ենք ամբողջ եկեղեցով ծոմ եւ աղոթելու ենք մեր Հայաստան երկրի համար, աղոթելու ենք այն հիվանդների համար, այն մարդկանց համար, ովքեր այսօր կարիք ունեն, հալելույա, եւ եկել է ժամանակը, որ Աստված բարեխոսներա փնտրում, հալելույա, որտեղ Աստծո խոսքը ասում է, փնտրեցի եկեղել Երուսաղեմի փողոցներում եւ մեկին չկտա, որ իմ առջև կանգնեցնեմ եւ նա ահակ եւ ասի հետ դուր սատանա, բայց այսօր մեզ գտել Աստված եւ մենք այսօր կանգնում ենք եւ ասում ենք սատանա հետ դու մարդկանց առողջությունը, հետ դու ֆինանսները, հետ դու օրհնությունները, հետ դու այն ամենը, ինչ որ դու մարդկանց կյանքից գողացել ես, հալելույա, այսօր սատանան գողացել է այն ամենը, ինչ որ մարդկության մեջ կա եւ մենք տեսնում ենք, որ շատերը փակված են այսօր, մենք տեսնում ենք այդ ինքնամեկուսացման ժամանակ, երբ որ մարդիկ ինքնամեկուսացած են, բայց Աստված ազատ է, Սուրբ Օգին ազատության մեջ է գործում եւ Աստված ուզում է այսօր հպվի քո հետ, քանի ժամանակ ունես սիրելիս դու պետք է դու խորես, պետք է մտածես Աստծո խոսքի վրա, պետք է Աստծուց խնդրես այն հայտնությունները, որ Աստված քո ապագայի, քո կյանքի համար այսօր տա, եւ այն իմաստությունը, որ Աստված կարող է տա մեր վաղվա օրը համար, այսօր օրնա, որ մենք խոնարհվենք եւ ասենք Տեր իմ Աստված, մենք երկյուղ ունենք քեզանից, մենք քո Աստվածապաշտ զավակներն ենք, հալելույա, Փառք Հիսուսին։ Եվ ուզում եմ կարդամ, քանի որ դու այսօր շատ ժամանակ ունես տանը, եւ դու տանը շատ ժամանակ ես անցկացնում, ապա մի զբաղվիր ուրիշ բաներով, այլ վերցրա Աստծո խոսքը, Աստծո խոսքը, որ քո կյանքի փրկության համար է, հալելույա, Աստծո խոսքը քո կյանքի հայտնության համար է, թե վաղվա օրը դու ոնց պետք է կառուցես, եւ այսօր պետք ոնց պետք է պարկես եւ քնես, հալելույա, որ չարիքի չհանդիպես, բայց Աստված խաղություն ա տվել, Աստված խաղություն ա տվել, եւ մենք պարգելու ենք ու չենք վախենալու, մենք արթնանալու ենք եւ չենք վախենալու, մենք քայլելու ենք եւ չենք վախենալու, որտեղ գիտենք Աստված մեզ համար կյանքա պատրաստել, հալելույա, ես ուզում եմ կարդամ Եսու առաջի գլխից 8-րդ խոսքից, հալելույա, եւ շատ հետաքրքիր, երբ որ Աստված խոսում ա Եսուի հետ, հալելույա, նա չի ասում, գիտես, այն ամեն դժվարությունները, որոնք պատալու են քո առջև, դու պետք է վախենաս, Աստված հորդորում է մեզ, Աստված ուժ է տալի մեզ, Աստված զորություն է տալիս մեզ, որպեսզի մենք երբեք չթուլանանք, հալելույա, Փառք Հիսուսին։ Եվ 8-րդ խոսքում Տերը խոսում է Հեսուի հետ, հալելույա, եւ շատ հետաքրքիր այստեղ գրված է, այս օրենքի գիրքը, Աստվածաշունչը, այս օրենքի գիրքը սիրելիս, խնդրում եմ, երբ որ դու այմա նստած ես եւ նայում ես, վերցրա Աստվածաշունչը քո ձեռքերի մեջ եւ կարդա այս խոսքը, այս օրենքի գիրքը, եւ ասա քո մեջ, որ այս օրենքի գիրքը, որը տրված է ինձ, որը տարիներ շարունակ, հազարավոր տարիներ շարունակ, ոչ մի փոփոխության չընդարկվելով հասել է ինձ, այս օրենքի գիրքը, որտեղ Աստված ասում ինձ, որ այս գիրքը միշտ իմ աչքերի առջև լինեն, որ բերանիցը չհեռանա, այլ գիշեր և ցերեկ նրա վրա մտածես, որ պահես և կատարես բոլոր նրա միջի գրվածի պես, որտեղ այն ժամանակ, հալելույա, լավ լսեք սիրելներս, Աստծո խոսքը ասում է, եթե քո աչքի առաջից չանես, այլ ամեն ժամանակ մտածես այն խոսքերի վրա, ինչ որ այս գրքի մեջ գրված է, հալելույա, միայն այդ ժամանակ, Տերն ասում է, այդ ժամանակ, հալելույա, որտեղ այդ ժամանակ ճանապարհները հաջողակ կանես եւ այն ժամանակ խելամուտ կլինես, Փառք Հիսուսին, այս ժամանակ, եւ այսօր ժամանակը եկել է, ժամանակը եկել է, որ մենք խելամուտ վարվենք, որ մենք ճիշտ վարվենք այն ամենի հետ, ինչ որ մեզ տրված է, հալելույա, որ մենք լինենք գրես հորդորողներ, որ մենք լինենք Աստծո խոսքը տարածողներ, Փառք Հիսուսին, դրա համար սիրելիներս ես խնդրում եմ եւ հորդորում եմ քեզ, քանի դու ունես հնարավորություն,
ունես աստվածաշունչ, ունես Աստծո խոսքի զորությունը, վերցրա եւ սկսի մտածել, սկսի մտորել այն ամենի համար, ինչ որ Աստծո խոսքի մեջ գրված է, որովհետեւ այսօր այդ խելամուտ լինելով դու քո ճանապարհները հաջողականես եւ դու կլինես պաշտպանված։ Հալելույա։ Եվ հենց այնպես չի, գիտեք ինչ է կատարվում, երբ որ դու ամբողջությամբ մտածում ես Աստծո խոսքի վրա, այն գրվածքների վրա, որ Սուրբ Հոգին ինքը իր հայտնությամբ տալիս է մեր սրտերի մեջ, ապա այդտեղ ինչ որ բան կատարում է Աստված, հալելույա, որովհետև գալիս է պատվիրանքը, սիրելիս գալիս է Աստծո պատվերը, երբ որ դու ամբողջությամբ սկսում ես ընկղվել Աստծո խոսքի մեջ, երբ որ դու սկսում ես մտածել այն ամենի համար, ինչ Աստված ուզում քո կյանքում անի, հալելույա, այդ ժամանակ գալիս է երկնքից պատվեր Աստծուց, եւ նա այսօր պատվեր ունի տանում ես Փառք Հիսուսին, հալելույա, եւ ասում է այստեղ, ահա քեզ պատվիրում են, գիտես սիրելիս, Աստված պատվիրում է, զորացեք, պատվիրում է Աստված, որ դու զորանաս այսօր, եւ քաջ լինես Փառք Հիսուսին, Աստված ունի քաջալերական խոս, Աստված ուզում է, որ մենք զորավոր լինենք, նա ասում է, երբ որ դու ամբողջ քո ուշադրությունը կհառես դեպի ինձ, դեպի իմ խոսքը, այդ ժամանակ ես պատվիրանք ունեմ, քաջացին եւ զորացին, հալելույա, որովհետեւ դու չես կարա դուլանաս, որովհետեւ Աստծո խոսքը քեզ զորություն կտա, այսօր Տերը իր խոսքի մեջ ունի զորություն քո համար, եւ այդ զորությունը հիմա սիրելիս գալիաթոտում, գալիաթո կյանքիդ մեջ եւ փոխելու ամեն բան քո շրջապատում, Փառք Հիսուսին, մի վախենա, ես քեզ ասում եմ, մի վախեցիր, որովհետեւ Աստված է պատվիրել, որ մենք չվախենանք, եւ մենք չենք վախենալու, հալելույա, եւ մի զարունիր, որովհետեւ քո Տեր Աստվածը քեզ հետ է ամեն տեղ, ուր որ գնաս, Փառք Հիսուսին, ինչ ես կարծում սիրելիս, եթե Աստված քո հետ է, ով կարա քեզ հակառակ կանգնի, եթե Աստված քո հետ է, ինչ հիվանդություն կարա մոտենա քեզ, եթե Աստված քո հետ է, ինչ բան կարա քեզ խանգարի, միթե Աստծո հետ դու կլինես սոված, միթե Աստծո հետ դու կլինես հիվանդ, միթե դու Աստծո հետ կլինես փորձությունների մեջ, այո, փորձության մեջ եթե դու այսօր Աստծո հետ ես, այդ փորձությունից Աստված քեզ կանի, եթե դու հիվանդ ես, Աստված կբժշկի, եթե դու կարիքի մեջ ես, Աստված քո կարիքները կլրացնի, որտեղ մենք հավատում ենք դրան, Փառք Հիսուսին, մենք հավատում ենք Աստծո խոսքին եւ հավատում ենք այն պատվիրանքը, որ նա տվել է, եւ մենք իրավունք ունենք դուլանալու, մենք ուժեղ ենք, մենք զորավոր ենք, հալելույա, եւ մենք չենք վախենում ու չենք զարհելու, որտեղ մեր ուշադրությունը ամբողջությամբ դրված է Աստծո խոսքի մեջ, Փառք Հիսուսին, հալելույա, եւ գիտես, այստեղ շատ հետաքրքիր այդ խոսքը, որ ես Քրիստերին սրտի մեջ ես հասկացա, որ այսօր մենք ունենք այդ տիրոջ զորության տարիքը, ունենք նրա ուրախության տարիքը, նա պատվիրանա տվե, որ մեկս մեկին սիրենք, հալելույա, սիրիր քո անկերոջը քո անձիպես, հալելույա, հալելույա, որտեղ ամենը սրա մեջ է կառուցվում, եւ մի թույլ տու, որ հանկարծ սերը սարճի, գիտեք սիրելիս, ես այսօր վկայություն ունեմ ասելու, որտեղ Սուրբ Հոգին խոսացին սրտի հետ այսօր, եւ նա ասեց, գալիս է ժամանակները, որ շատերի սերը կսարճի, շատերի սերը կսարճի, եւ մի թույլ տու, որ հանկարծ քո սրտի մեջ այդ սերը սարճի, իսկ սերը գործողություն է սիրելիս, սերը գործողություն է, եթե Աստված չսիրեր, եթե Աստված Չեն հոգար մարդու համար նա իր միածին որդուն չեր ուղարկի, նա ուղարկից սիրով պատճառով, նա սիրեց մեզ, երբ որ մենք դեռ մեղավոր էինք, նա սիրեց մեզ, եւ իր միածին որդուն ուղարկեց, որպեսզի ամեն նրա հավատացողը կյանք ունենա, Փառք Հիսուսին, այսօր օրն է սիրելիս, այսօր օրն է, որ դու քո հայացքը ուղղես դեպի նրան եւ փառքը տրաս նրան եւ ասես Տեր իմ Աստված, ես քո պատվիրանների մեջ եմ մտնում այսօր, ես սիրելու եմ եւ չեմ դատարելու սիրելուց, ես գործելու եմ եւ չեմ դատարելու գործելուց, ես հավատալու եմ եւ չեմ դատարելու հավատալուց, ես ամեն բան անելու եմ քո փառքի համար, որտեղ դու ասել ես, որտեղ որ ես գնամ դու իմ հետ ես, հալելույա, եւ ես քեզ խնդրում եմ հենց հիմա դու ձեռքերը բացածա դեպի երկինք, ասա Աստված, ես հավատում եմ, ուր էլ որ այսօր ես գնամ, ինչ էլ որ անեմ, դու ինձ հետ ես, հալելույա, եւ ես չեմ վախենում, որտեղ ինչը կարա ինձ հակառակ կանգնի, եթե դու ինձ հետ ես, հալելույա, Փառք Հիսուսին, այսօր օրն է սիրելիս, եւ մենք լինելու ենք Աստծո հետ հավիտյան, Փառք Տիրոջը,
Մի վախեցեք նրանից, ով որ մարմինն ասպանում, այլ վախեցեք նրանից, ով որ հոգին էլ մարմինն էլ հետը տանմադրժող։ Ես ձեզ ասում եմ, վախեցեք նրանից, իսկ վախենալու կարիք չկա Աստծո մեջ լինողների համար, որտեղ Աստծո մեջ լինողները կյանք ունեն, և մենք այդ կյանքը ժառանգել ենք, մենք ժառանգակիցներ ենք մեր Տիրոջը, հալելույա, և մենք պետք է ժառանգենք այսօր օրհնությունը, պետք է ժառանգենք Աստծո տված խոստումները, այն խոստումները, որ դարեր շարունակ Աստված խոստացել է իրեն սիրողներին, իրեն հնազանդողներին, իրենից վախեցողներին, իրեն խոնարհվողներին, հալելույա, և այսօր այդ պատվիրանքը կատարելու օրն է Պարտ Իսուսին, գիտեք սիրելներս, այնքան հիանալի Տիրոջ ներկայությունը, Սուրբ Հոգին այստեղ է, և նա շարժվում է այստեղ, նա ինձ վրա է, և այսօր ես ուզում եմ, որպեսզի նա լցնի քո տունը, լցնի քո կյանքը, և երբեք դու քո թևերը չթուլացնես, այլ ամեն ժամանակ բարձրացնես քո սուրբ ձեռքերը, և ասես Տեր իմ Աստված, ողջ փառքը քոնն է, հալելույա։ Գիտեք սիրելներս, ես ուզում եմ անցնել մի Եթե քիչ ճանապարհ ու այդ հալելույա որ Աստված դրել է ինձ սրտի մեջ ես տեսնում եմ որ այսօր շատ դժվարին գիտեք օր-օրին դժվարանալու է եւ աշխարհը ես ձեզ ասեմ նույնը չի մնալու աշխարհը նույնը չի մնալու որտեղ ամեն բան փոխվում է եւ մենք տեսնում ենք որ փոխվում է դա գնում Աստծո խոսքի գիտես համընթաց Աստված ինչ որ արելա դա կատարվում է հալելույա եւ չի դադարելու չի կանգնելու այնպես չի որ երբ որ Աստված ասեց ու չի լինելու լինելույա սիրելիներս ես ձեզ ասում եմ լինելույա որտեղ Հիսուսը ինքը ասեց որ լինելու են բայց ձեր սրտերը թող չխռովեն լինելու են շատ բաներ շատ փորձություններ նեղության օրեր բայց դուք իմացեք հալելույա եւ այսօր հենց այն խոսքը որ Աստված իմաստություն կտա թե ինչպես մենք դիմակայենք այն բոլոր փորձություններին որոնք գալու են աշխարհի մեջ, բայց ես ձեզ ասեմ, Աստված ունի ծրագիր, Աստված տվել է խոսք, հալելույա, և նա փողփճողին ասեց, հրեշտակին ասեց, ձեր չտակ ոչ մի բանի, մինչև ես ինքնիկը չդնեմ իմ ընտրվածների վրա, և ես խնդրում եմ քեզ, եղիր այսօր Աստծոր ընտրյալը, եղիր նրան երկրպագողը, եղիր նրան հնազանդը, խոնարհվողը, հավատացողը, եղիր նրան զավակը, որ Աստծո հրեշտակները այսօր մոտենան և Աստծո կնիքը դնեն քո վրա, հալելույա, որ այդ ամեն փորձություններից դու ունենաս երկ դուրս գալու, հալելույա, Փառք Իսուսին։ Ես ուզում եմ սիրելիներս, որպեսզի դուք բացեք Եսայա 51-րդ գլուխը, հալելույա, և առաջին խոսքից եմ ուզում կարդամ, ինձ լսեցեք, ով արդարություն հետևողներ, գիտեք այնքան հետաքրքիրը, երբ որ Սուրբ Հոգին իմ սրտի մեջ խոսաց, արդյոք լսում են իմ զավակները ինձ, այսօր քանի հոգա լսում ասում, լսեցեք ինձ, ով արդարություն գործողներ, Եթե դու այսօր արդարություն ես գործում, կամ ուզում ես հետ դառնաս և արդարություն գործես, ապա Աստված այսօր քո համար խոսք ունի, հալելույա, ինձ լսեցեք, ով արդարություն գործողներ, հետևողներ, ով Տիրոջը խնդրողներ, հալելույա, գիտես շատ ժամանակ, մենք քայլում ենք Տիրոջ հետևից, խնդրում ենք նրան, հալելույա, բայց չենք կարողանում լսենք, թե Աստված ինչ ա ուզում ասի։ Եվ շատերը, որ կան, միայն գիտես խնդրում են, հետևում են, բայց ժամանակ կա, որ մենք լսենք Աստծուն, հալելույա, և այսօր այդ օրն է, որ մենք լսենք նրան և կատարենք նրա ամեն մի խոսքը, Փառք Իսուսին, հալելույա։ Նայեցեք այն վեգին, որից դուք կտրված եք, գիտեք սիրելիներս, այսօր մենք պետք է նայենք այն վեգին, Եվ չկտրվենք այդ վենից, մենք չպետք է կտրվենք նրանից, գիտես այսօր աշխարհում շատ բաներ կան, որ կտրում են մարդկանց Աստծո հետ հաղորդակցվելուց, կտրում են մարդկանց այդ Աստծո խոսքի մեջ լինելուց, չնայես ոչ մի դժվարության սիրելիս, չվախենաս, չկտրվես այդ վեմից, այդ կենդանի վեմից, որ Աստված ունի քո համար, հալելույա, Փառք Իսուսին։ Եվ այն հորին կուպին, որից դուք փորված եք, նայեցեք ձեր հայր Աբրահամին և ձեզ ծնող Սառային, որտեղ մեկ հատ են նա, որ ես կանչեցի, Փառք Իսուսին, Փառք Իսուսին, Աստված այսօր կանչելա քեզ,
Նա ասում է, նայեք Աբրամին, դուք գիտեք, որ Աբրամը ավատքի արնա, դուք գիտեք ինչ խոնարություն նա ունեցավ Աստծուն, նա իր միածին որդուն այդքան տարվի ստացված որդուն էր չէր խնայել, այլ Աստծո խոսքին լսեց նա, այսօր շատ ժամանակ Աստված խոսում է, բայց մենք մեր ականջները փակում ենք, նա լսեց Աստծուն, նա հարց տվեց նրան ինչու, նա չասեց ինչու տեր, ինչու չէ, որ ես այսքան ժամանակ սպասել եմ, եթե դու տվել ես, որտեղ նա հավատաց Աստծուն, նա տարավ Իսահակին, այսօր օրնա սիրելիներս, մեկ հատիկ ես դու եւ Աստված կանչելակ ես, որպեսզի իր խորհուրդները տակես, եւ դու լսես ու կատարես, հալելույա, փառք Հիսուսին, առանց ինչուների, առանց հարցերի, հալելույա, այլ խոնարհաբար գնաս ու անես, հալելույա, փառք Տիրոջը, փառք Հիսուսին, հալելույա. Եվ խոսքն ասում է, նայեցեք, նայեցեք, հալելույա, որտեղ մեկ հապեր նա, եւ ես կանչեցի, բայց ես նրան օրհնեցի, սիրելիներս, չկա մեկը, ում Աստված կանչի եւ չօրհնի, եւ ես հավատացած եմ, եթե դու առաջի անգամ ես նայում, Աստված քեզ կանչում ա, եթե արդեն քեզ կանչել ա, ապա նա ուզում ա քեզ հաստատի իր մեջ, հալելույա, այսօր օրն ա, փառք Հիսուսին, նա կանչել ա քեզ, նա կանչում ա քեզ, նա չի դադարել կանչելուց, փառք Տիրոջը, հալելույա. Եվ ասում ա խոսքը, որովհետև Տերը պիտի մխիթարի Սիոնին, Աստված պետք ա մխիթարի իր զավակներին, Աստված պետք ա մխիթարի մեզ, հալելույա, պետի մխիթարի նրա բոլոր ավերակները, եթե քո կյանքում կան ինչ-որ բաներ, որոնք ավիրված են, Աստված մխիթարելու և հոգալույա քո բոլոր կարիքները, նա լցնելույա քո տունը, գրես բարձրացած ձեռքերդ և ասա, Տեր իմ Աստված, ես հավատում եմ, որ մխիթարիչը հիմա իմ հետ ա, քո Սուրբ Հոգին ինձ հետ ա, ես մխիթարված եմ, և ես հավատում եմ այն ամեն ավիրեքները, որոնք իմ կյանքի մեջ կա, այսօր դու կվերականգնես Հիսուս ջան, փառք Հիսուսին, փառք Հիսուսին, գիտես այսօր ոչ ոք քեզ չի տեսնում, բայց Աստված տեսնում ա, և եթե դու այսօր բարձրացրել ես քո ձեռքերը, իմացի քո ավերակները այսօր կվերականգնվեն մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, հալելույա. Եվ տեսեք հետաքրքիր, որ նա, երբ որ ավերակները վերականգնում են, և Աստծո խոսքը ասում ա, և նրա անապատը դրախտի նման պիտի շինե, և նրա ամայի տեղը Տիրոջ պարտերիզի պես ցնծություն, հալելույա, և բժշկություն պիտի գտնվի նրանում, հալելույա, փառք Հիսուսին, այսօր սիրելիներս օրնա, և Տերը երբ որ դրեց այս խոսքը իմ մեջ, այսօր մենք Տիրոջ բժշկության կարիքն ունենք, այսօր մեր երկիրը Տիրոջ բժշկության կարիքն ունի, այսօր շատերը Աստծո բժշկության կարիքն ունեն, և այսօր օրնա, հալելույա, փառք Հիսուսին, տեսեք շատ հիանալի խոսք ասավ, որ Աստված տալիս ա մեզ այսօր, և ես հավատացած եմ, որ նա չի դադարել բժշկելուց, որ նրա բժշկարար օծությունը այսօր այստեղ ա, և քո տան մեջ ա գալու, հալելույա, եթե դու լսես, և կատարես նրա բոլոր պատվիրանները, ապա դու հաջողակ կլնես այն ամեն ինչի մեջ, ինչ որ Աստված այսօր պատրաստել ա քո համար, փառք Հիսուսին, հալելույա, ես ուզում եմ, որ դու գաք, փառք Աստծո, գիտեք հետաքրքիր մի բան ա, որ հիմա Տերը անում ա իմ սրտի մեջ, հալելույա, մենք չենք կարող կանգնենք և այս ձևի գրես մտածենք, որ ահա, մենք մենակ ենք, հալելույա, գիտես մեր Դավիթն ա, ու Գայանեն ա, ու ես եմ, հալելույա, ու ոնես չի, գիտեք, որ մենք երեքն ենք, Աստծո խոսքն ասում ա, որտեղ երկու երեքը կհավաքվեն իրար հետ, մենք այնտեղ ենք նրանց մեջ, հալելույա, ճիշտ այսօր շատերն են ուզում մասնակցեն, այսօր շատերն են ուզում, գիտես, որ այս հաղորդակցությունը լինի միանց հետ, բայց մենք անզոր ենք այսօր, հալելույա, մենք չենք կարող ոչինչ անել, հակառակվել, որտեղ Աստծո խոսքը մեզ տանում ա նրան, որ մենք ինչ անենք, հնազանդվենք իշխանություններին, մենք հնազանդվենք նրանց բոլոր կանոններին, և մենք օրհնում ենք այսօր մեր իշխանություններին, նրանք թող իմաստություն ստանան մեր Տիրոջից, և ճիշտ վարեն այս ժողովրդի հետ, հալելույա, մենք օրհնում ենք նրանց, մենք խնդրում ենք նրանց համար օր ու գիշեր, որպեսզի այդ իմաստությամբ լցվեն մեր կառավարողները, հալելույա, մեր գործատուները, այն մարդիկ, ովքեր որ այսօր մարդկանց գործ են տվել, հոգում են նրանց կարիքները, որ նրանք
ինչ որ բան անում են իրենց աշխատողների համար, թող Աստված օրհնի այդ մարդկանց հետ։ Ես օրհնում եմ ձեզ Հիսուսի անունով, որպեսզի ձեր աշխատանքը, ձեր բիզնեսը, ձեր ֆինանսները երբեք չպակասի, որ մարդկանց համար հոգ տանեք։ Հալելույա, թող Աստված օրհնի ձեզ, հալելույա։ Արեք երկը պակենք տիրոջը, հալելույա։ Եվ ես հավատում եմ, որ մենք երբ որ կշարունակենք այս խոսքը, Եսայան որ տրվել է ժամանակին, սա մեծ օրդություն կլինի ամեն մեկիս կյանքում, հալելույա։ Փառք Հիսուսին։ Այս խոսքը թող կատարվի, հալելույա։ Եվ ասում եմ, Տերը պիտի մի խտարի Սիոնին, պիտի մի խտարի նրա բոլոր ավերակները, նրա անապատը դրապի նման պիտի շինի, և նրա համայի տեղը տիրոջ պարտեզի պես, ցնծություն և բերկրություն պիտի գտնվի նրանում, գովասանություն և օրհներգության ձայն, հալելույա։ Ես խնդրում եմ, հիմա մենք օրհնելու ենք տիրոջը, դու այդ երկրպատությունը, որը քո շուրթերից այսօր դուրս կգա, հալելույա, քո տան մեջ գա տիրոջ ներկայությունը, հալելույա, սիրտով լայն դրոսում, հալելույա, հալելույա, դեր մենք հավատում ենք, որ քո սուրթ ներկայության մեջ ենք, սա
Հալելույա, Փակ Հիսուսին։ Հալելույա, Փակ Հիսուսին։ Ուշադիր եղեք դեպի ինձ, ով իմ ժողովուրդ։ Սիրելներս, շատ ուշադիր եղեք, Աստված այսօր խոսք ունի ասելու քեզ։ Հալելույա, ով իմ ազգ ինձ ականջ դիր։ Գիտես սիրելներս այսօր, ասո խոսքը կարոզվում ա, ասո խոսքը տրվում ա քո համար։ Եվ Աստված ասում ա, ու շատ դիր եղիր, եւ ականջ դիր, թե ինչ ասում քո Տեր Աստվածը, Հալելույա։ Եթե դու քեզ համարում ես տիրոջ, զավակ, եթե դու քեզ համարում ես, որ դու հետ ես դարել քո չարությունից եւ Աստծո բարության մեջ ես, եթե դու մեղքին թողել ես եւ այսօր Աստծո շնորհքի տակ ես, ապա ականջ դիր նրան, որտեղ ինձանից օրենք է դուրս գալու, այսօր Աստված խոսք ունի քեզ ասելու, եթե դու ասում ես ինձանից օրենքը դուրս գալու, գիտեք, եթե նա իր մոտ ստորագրի այդ օրենքը, որ այս հիվանդությունը պետք է վերջանա, միակը դատում դա կկանգնի, որտեղ նրա խոսքի առաջ ոչ մի բան չի կարա կանգնի, ինձանից օրենքը դուրս գալու, գիտես Սատանա, իմ օրենքն է, որ դու այլևս չմոտենաս իմ ժողովրդին, իմ ազգին։ Եվ Սատանան չի կարա չի ենթարկվի, որտեղ մեր Աստված նրան ենթարկացրեց Քրիստոսի ոտքերի տակ։ Հալելույա, եւ նա պարտված է մեր տիրոջ առջև։ Հալելույա, օրենքը դուրս գալու եւ իմ իրավունքը իբրև լույս պիտի հաստատեմ ազգերի համար։ Այսօր Տերը լույսը ծակեցնում ա մեր վրա։ Վեր կաց, լուսավորվիր, որտեղ լույսը եկել ա։ Հալելույա, Փակ Հիսուսին, մոտ է իմ արդարությունը։ Գիտես սիրելիս, մոտ ա նրա արդարությունը, նա արդեն դուրս ա եկել իմ փրկությունը, Աստծուց ուղարկված ա իր փրկությունը այսօր սիրելիս, եւ իմ բազուկները դատում են ժողովրդներին, կղզիները ինձ են հույս դնում, եւ իմ բազուկին ապավինում, բարձրացրեք ձեր աչքերը դեպի երկինք, եւ նայեցեք երկրին դեպի ցած, որտեղ երկիրը պիտի ծուխի պես ցրիվ գա, եւ երկինքը հանդերձի պես պիտի մաշի, եւ նրա բնակիչները այլևս պիտի մեռնեն, բայց իմ փրկությունը հավիտյան պիտի լինի, եւ իմ արդարությունը չի պակասի։ Տեր այսօր ուղարկել ա իմ փրկությունը սիրելիս քեզ, նա եթե չի վերջանալու, նրա ողորմությունը հավիտյան ա, նա է փրկարար ձեռքն ա մեկնել այսօր քեզ, հավատա Հիսուսին։ Հալելույա, Հալելույա, Ձեր մասով շնորհակալ ենք փրկության համար։
Լսեցեք ինձ, ով արդարություն ճանաչողն է, ով ազգ, որի օրենքն ունի սրտումը, մի վախենակ մարդկանց նախատինքից, և նրանց բամբարձակից մի զարուրեք, որտեղ ցեցն է ուտելու նրանց հանդերձի պես, և մեծ ուտելու է նրանց բուրդի պես, բայց իմ արդարությունը հավիտյան պիտի լինի, և իմ փրկությունը հավիտյանս հավիտենից, սիրելիս, տիրոջ փրկությունը, եկա քո կյանքիդ մեջ, և եթե դու ընդունես նրան այսօր, ընդունես նրա փրկությունը քո սրտիդ մեջ, ապա դա հավիտյան քո կյանքի համար, ալելույա, զարթնիր, զարթնիր, զորություն ագիր, փառք Հիսուսին, ով տիրոջ բազուկ, զարթնիր առաջի օրերի պես, հին դարերի պես, մի դոյան դու այն չես, որ ջարդեցիր Ռահաբը, որ վիշապին խոցեցիր, մի թե դու այն չես, որ ծովը ցամաքեցրեցիր մեծ անդունդի ջրերը, որ ծովի խորհուրդը ճանապարհ շինեցիր փրկվածներին անցնելիս համար, և տիրոջ փրկվածները հետ պիտի դառնան, և գան Սիոն ծնծալի երկերով, և հավիտենական ուրախություն պիտի լինեանաց գլխին, ծնծության և ուրախություն պիտի ազնեն, պիտի փարչեն տրտմությունը և հետությունը, ալելույա, այսօր ամեն տրտմություն և ամեն հետություն փարչելույա, երբ որ մենք երկը պագենք տիրոջը, երբ որ մենք ասենք նրան, դե մենք քեզ ենք ուսուցել Հիսուս, դու ես տես, որ ախտեցիր աշխարհին, որ ախտեցիր մահին, որ ախտեցիր սատանային, դու ես տես, որ քե վերջերով բժշկում ես մեզ, մենք բժշկված ենք քո սուրբ ազնով, մենք պաշտպանված ենք քո սուրբ թափած արյունով, հալելույա, սուրբ հոգի, հոգի ծավ կդնե, Hallelujah.
Հիսուսին։ Հալելույա։ Ես եմ ձեզ մխիտարողը, դու ով ես, որ վախենում ես մահկանացու մարդից, և մարդի որդից, որ խոտի նման է շինում, և մորանում ես քեզ ստեղծող Տիրոջը, որ տարածում է երկինքն ու երկիրը, հաստատում, և վախենում ես միշտ ամեն օր բռնաօրի բարկությունից, որ կարծես թե պատրաստ է քեզ կործելու, բայց ո՞ւր է բռնաօրի բարկությունը, Աստված ասում է ուրա, նա որ քեզ ուզում է վախեցնի, ուր այն հիվանդությունը, որ ուզում է քեզ սպանի, չէ որ ես եմ կոպերը, ասում Տերը, տալիս է մեզ փրկություն, ընդունի բարձրացրա ձեռքերը սիրելիս, բարձրացրա և ասա, Տեր, դու ուր իմ փրկությունը այսօր, Սուրբ Հոգի, Հալելույա,
Փառք Հիսուսի սիրելներս, Աստված օգնից ես, Աստված առաջնորդի քեզ այն բոլոր ճանապարհների մեջ, այն զորությունը տա, իր խոսքը Աստծո քո կյանքի մեջ, եղիր օգնված, մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, Հալելույա, ամեն. Thank you.